Հաճելի է տեսնել, թե ինչպես է հոր եղբայրը իր զարմուկի հետ շփվում։ Իսկ ինձ ինչքան հաճելի է այս բալիկը։ Պալյանների շարունակությունը։ Ինձ հոսը ձեր մասին չի պատմել։ Մեռածների մասին սովորաբար չեն պատմում։ Սուրճը դառնե՞ թե քաղցր։ Կներեք, առանց հարցնելու դառնեմ դրել։ Ես դառնեմ խմում։ Ես տեղյակ եմ երկար տարիներ դադարից հետո ինչ հանգամանքներ են բերել քեզ Հայաստան։ Այսինքն սոսն ինձ ձեր մասին չի պատմել, բայց ձեզ իմ մասին պատմել է պաստորեն։ Ոչ։ Ուրեմն դու եկար Մակարին պատժելու, բայց մոռացար դրա մասին։ Ես ոչինչ չեմ մոռանում։ Եթե Մակար ազատության մեջ է, քույրը դեռ հողի տակ հանգստություն չգտած։ Չէ, ես պիտի պարտադիր իմանամ, թե որտեղից ձեզ այս ինֆորմացիան։ Ես գիտեմ, որ Մակարն ասպանել այդ կնոջը, բայց բավարար ապացույցներ չգտնելու ու նրա գեներալ լինելու հանգամանքը։ Մի րոպե։ Մենք դեռ կանդրադառնանք այս խոսակցությանը։ Սորս, դու ինչ ես անում ստեղ։ Եկել եմ Զարմիկիս տեսնելու ու նրա հետ ծանոթանալու։ Քաղցր բալը։ Կարող ես դեմ լինել իմ այստեղ ապրելուն, բայց ես շարունակելու եմ այստեղ ապրել։ Ավելացրու նաև, որ սիրած բժիշկդ կարող է գալ և գնալ, երբ կամենա ու երբ սիրտը քեզ կցանկանա։ Վատ է, որ այդքան անպատկառ մարդու տպավորություն եմ թողել։ Վատ է։ Բայց ես չեմ էլ պատրաստվում արդարանալ։ Արդարացումներ պետք չէ։ Առավելևս, որ դրանք քո համար դատարկ խոսքեր են լոկ։ Իհարկե կապրենք նույն տանիքի տակ, բայց իրար չնկատելով։ Գիտես, երբ ապակին ճեղք է տալիս, չես կարող այլևս այդ հետքը չնկատել։ Եթե կարող ես մի նկատիր ինձ, քո գործն է, բայց ես պատրաստվում եմ շարունակել, հարգել ու պատվել իմ ամուսնումորը ու իմ երեխեքի տատիկին։ Վայ Հոգ ջան։ Բարև ձեզ։ Հոգ, ինչ լավ է, որ եկել ես, թե չէ առանց քեզ ինձ անտեր էի զգում։ Լավ էլի Մելանի։ Քուրիկս ո՞նց է Հոգ։ Ուզում ես իմանաս ո՞նց է։ Գնամ տես։ Ո՞նց գնամ, երբ ես ընկածեմ կորած մոլորածով։ Այսինքն։ Դե այսինքն այն, որ դու հայտնվեցիր իսկ Մանեն անհետացավ։ Անանի, կարող ես պարզ, նորմալ խոսել, հասկանամ ինչա կատարվում։ Եթե թույլ կտաք, ես ասեմ, Մանեն էր զանգել, ինչ որ տարօրինակ բաներ խոսած, անջատեց, իսկ ես էլ հետ զանգեցի ու էլ չպատասխանեց ինձ։ Ու դրանից հետո տեսա, որ մի կան ձյաձ գրիշես դռներն է կոտրում։ Այդ աղջիկը դեռ մի քանի օր առաջ էր ինձ մտահոգում։ Անհանգստությունը ստեղին էր, փաստորեն։ Ավելի լավ է իրան շուտ գտնենք, քանի դեռ իր կյանքին վնաս չի տվել։ Մելանի։ Հա ինչ։ Ես ասում եմ, այն ինչ որ դուք երկուսով մտածում եք, ուղղակի չեք բարձրաձայնում։
Աստված պայ շատ քաղցր բալիկան, իսկական պալյան։ Իսկական ու չիսկական չկա, կա լավ ու վատ պալյան։ Տեղին էր դիտարկումդ։ Սորջ կխամես դու։ Ոչ։ Լավ, ես գնամ, չխանգարում։ Չէ, դուք մեզ ամենևին չեք խանգարում, ավելի լավ, որ սոսնեկավ։ Միասին կքննարկենք։ Էդ ինչ պիտի քննարկենք, որ… Ես ու երեխայիդ մայրը խոսում էինք ձեր մասին, ձեր ապագայի մասին։ Մենք ապագա չունենք, հետևաբար խոսալու բան էլ չենք ունենա, իսկ հիմա դուրս ենք գալիս։ Դու էլ ես գալիս։ Իհարկե։ Սիրով։ Ինչ է իր անում Լիլիթի տանը։ Եկել էի միակ պայլանին տեսնելու, ինձնից երես չի թեքել, իմ դավաճանությունը երեսով չի տա։ Կներես, բայց ինչ-որ չեմ հավատում։ Հասկանում եմ, ես չեմ նեղանում։ Լիլիթը քեզ ինչ-որ բան էր ուզում ասել, բերանի նեկար։ Ըստ քեզ, ես ինչ կարող էի ասել քո սիրելին։ Նա իմ սիրելին չի, բայց երեխուս մերն է, ու այդքանն էլ հերիքա, որ դու հեռու մնաս սիրանից ու ինտրիգների մեջ չներքաշես։ Հենրի, մենք մեր զրույցը հետո կշարունակենք, հյուրեր ունենք, իսկ հիմա գնա։ Համեցեք, սուրջ թե, միգուցե ջուր։ Շնորհակալություն, մենք ձեր հետևից ենք եկել։ Չեմ կարող իմ մոտ քննարկել։ Մենք քննարկման համար չենք եկել, դուք պետք է հարցաքննվեք։ Հարցաքննվելու։ Ինչ թեմա։ Կիմանաք, երբ տեղ հասնենք։ Լավ, հարգելով ձեզ և ձեր աշխատանքը, կգամ։ Ինձ էլ տանեիր հետ։ Մանե, բատ, ինձ էլ տանեիր կոմոտ, հաջորդը ես պիտի լինեմ։ Իմ մերախ եմ մենակ, անոգնական ու ուժահատ։ Հիրան մի վնաս կտա, իսկ ստեղ կապվոց նստած եմ, ոչինչով չեմ կարող օգնել։ Ինձ հեռախոս է պետք, ես պիտի զանգեմ, լսում եք, ինձ հեռախոս է պետք։ Ով կա տեղ, ինձ հեռախոս է պետք։ Վաղը կլինեմ Հայաստանում,
Զանգերիս կարող ես չպատասխանել։ Վաղը կլինեմ Հայաստանում, կարող ես չպատասխանել զանգերիս։ Պետք չի, որ գաս, քեզ հետ կապված ոչինչ լսել չեմ ուզում, ուշ թե շուտ դու կգաս իմ ասածին, որ դու արդեն ընտանիք ունես և պետք է նրանց հետ լինես։ Ես առաջարկում եմ, որ մենք դիմենք ոստիկանության։ Չէ, ավել լավա մենք մեր ուժերով մանգանք։ Մանեն, խելացի աղջիկ է, նա չմտածված քայլեր չի անի։ Չեք կարող ասել։ Ազատուհի տատիկը շատ խելացի է, ու եթե ինչ-որ մի բան ասում է, ուրեմն լավ գիտի։ Մելանի, վերջացրու։ Հա, բայց ես ճիշտ եմ ասում, ուղղակի դուք իմ ասածներին կարևորություն չեք տալիս։ Մանեի կյանքն այլ կերպ կդասավորվեր, որ չհանդիպեր այդ տղային։ Ինչի՞, եթե երջանիկ լինելու փորձ է անում, հա, երիտասարդ աղջիկ է, իրավունք չունի ընտանիք կազմելու։ Դե տատիկի ասացի մեջ մի հատ մեծ դրամաբանություն կար, որովհետև եթե այդ հարսանիքը չկայանար, հնարավոր է, որ իր եղբայրը ինքնասպան չլիներ ու մայրն էլ չմահանար իր հոր ձեռքով։ Արդեն ավելորդ բաներ ես խոսում։ Հալո, որտեղ ես, գալիս եմ, կներեք ես դուրս գամ։ Կարող է Մանեի հետ կապված ինչ-որ բան իմացար։ Չէ, չէ։ Վա, ուր ես գնում։ Մելունի անձնական է։ Բայց ես հիմա քո անձնականի մի մասն եմ, չէ՞ կազմում։ Ասում եք հիմա որտեղ գտնենք մեր դժբախտ հարսին, հմ։ Լեզուդ քեզանից երկար է։ Համեցեք, համեցեք։ Սիրուն տուն է, շատ սիրուն տուն է, ուղղակի մի քիչ… Պարույր։ Ինչ, ես սիրում եմ ճող գույներ, վառ գույներ, ավելի ճոխացնում էլի տուն է, ինչ։ Պարույր։ Հա, հնարավոր։ Հետո գիտես ինչ, որ ձերդ փող կա, ինչի՞ չէ։ Պիտի ճող ապրես, որ կողքից է նայեն, ասեն մալադեց, ոնց որ ես եմ անում։ Ես դուրս եմ անում։ Ոչինչ ասացի։ Եթե անկեղծ, ես կուզենայի, որ այսօրվա մեր հավաքույթին ներկալինեին նաև տղաներս։ Անհեծակներս ուզում եք ասեք։ Դե հա, պարզապես հիմա իրավիճակը այնպիսին է, որ տղաներս երկրում չեն, գտնվում են Պոլսում։ Դե Զոքատ ջան… Պարույր։ Հասկացանք, պարույր, հա պարույր, ամենակարևոր բաներին կտրում ես, ասենք… Այս հումորը ինչ խոսում ենք, ես շատ կնամեցար երիտասարդ եմ։ Ես դա արդեն հասկացա։ Հա։ Ուզում եմ ասեմ, Զոքատ ջան, ես շնորհակալ եմ, դուք ձեր առաջի քայլը արեցիք, հիմա ամեն ինչ ես տեղը կգցեմ։ Ես շատ ուրախ եմ, որ քո կողքին նման աշխուժ եւ մեծ սիրտ երիտասարդ կա։ Սարդ, սուրճ ջի։ Տատս մետ լավ խոսք է ուներ, ասում է, Զոքա չէ, պետի պեսու սրտովը լինի, ետի շատ ճիշտ է ասված, իսկական տեղը տեղին։ Լավ, ամեն ինչ ինչ տեսնում եք, ես եմ պատրաստել իմ ձեռքով, ամեն ինչից պիտի օգտվեք ու հյուրասիրվեք։ Հա, ես մեծ սիրով կօգտվեմ ամեն ինչից, ամեն ինչ կուտեմ, ուղղակի ես որտեղ կախենք։ Ես կկախեմ։ Շնորհակալություն։ Երբ հայտնվում ես հարցաքննվողի աթոռին, անկախ քեզանից լարվում ես։ Լարվել պետք չի, Մակար Միխայլով, ընդամենը մի քանի հարցուն եմ ձեզ տալու։ Դու իրոք մտածեցիր, որ պատերազմի թող ու բողով անցած զինվորը կարա լարվ ինչ-որ մի քանի հարցից։ Դու գեներալ եք։ Ես իմ հայրենիքի զինվորն եմ,
ձեր գնոր սպանության հետ կապված դուր հանգամանքներ ենի հայտեկել։ Նոր հանգամանքներ։ Այդ դեպքում ինձ ոչ թե հարցաքննության պիտի կանչեիք, այլ կանչեիք տեղեկացնելու հանգամանքներին ի հայտ եկած։ Միայն թե այդ հանգամանքները սերտորեն կապված են ձեզ հետ։ Եվ ինչով են կապված ինձ հետ։ Որ վկաներ կան, որոնք տեսել են ձեզ հիվանդանոցում։ Ես երբեք չեմ երգել, որ կնոջս մահվան օրը այցելել եմ նրան հիվանդանոց։ Միայն թե այս վկաների հարցաքննությամբ կպարզվի հիվանդանոցում գտնվելու ձեր ճշգրիտ ժամը ու կհամեմատեք այն ժամի հետ, երբ վրա է հասել կնոջս մահը։ Այո։ Ով է շարունակում աշխատել հորս դեմ։ Բայց ինչ ես մտածում, որ ինչ-որ մեկը շարունակում է քո հոր դեմ աշխատել։ Դե այնքան ակնհայտ է, որ չտեսնելը անհնար է։ Կա մարդ, ում քայլերը կոնկրետ նպատակահովված է հորս դեմ։ Մի խառնվի իրար, հորդ բաց կթողնեն։ Իսկ եթե այս անգամ լուրջ փաստեր ջրերից դուրս գամ։ Չեմ հասկանում, ինչ փաստերի մասին է խոսքը։ Լավ էլի հոպար, չգիտես, որ պապան է խեղդել մամային։ Ինչ ես տես նայում, դու չգիտեիր, որ… Հանգստացի։ Շուր… Պապա սուր է։ Շուտով կգա, բայց դու նենց մի արա, որ մենք մեզ վածգանք, որ մեր հետ քեզ լավ չի։ Դու ուրախ չես, մենակ պապայի տետա լավ, հա։ Կուզես քո համար պիցա պատվիրեմ։ Չեմ ուզում։ Քեզ հավաքի Միկա։ Եթե մի երկու ժամվա մեջը պապան տուն չեկավ, ես ինձ արդեն կկործնեմ։ Ոնց է ղար, Նարես։ Գնացիր տուն։ Ուրեմն լավ է։ Բա ծաղիկներով է նվիրել Դանիելը։ Դանիելը Ստամբուլում է։ Ինչի է գնացել։ Կարող է գնացել Աբելի հետևից։ Հիմա դա մեզ շատ է պետք։ Ինչի։ Որովհետև Մանեին չեն կարողանում գտնել։ Այսինքն չկա։ Չկա, տանը չի։ Հեռախոսն անջատած է։ Ու առհասարակ վերջին ժամանակներս Մանեն իրեն շատ տարօրինակ է պահում։ Մանեն Մանեին նման չի։ Կորցրել է իրեն։ Չէ, ես այստեղից պետքա դուրս գամ, մամ։ Բայց ինչ պիտի անես։ Ինչ պիտի անես, որ մենք չենք անում։ Դե, չգիտեմ, չգիտեմ ինչ կանեմ, ինչ որ մի ձև կփորձեմ գտնել։ Նարե ջան, մեզանից ոչ մեկ ձերքները ցալած նստած չի։ Ու յուրաքանչյուրս անում է հնարավոր ամեն ինչ, որպեսզի գտնենք Մանեին։ Մամ, ա որ իրա մի վնաս պատճառած լինի, մի բան արած լինի։ Ես չեմ ուզում մտածել, որ կյանքը նման ապտակներ ու հարվածներ ստացած մարդու հանդեպ կարող է այդքան անարդար ու անողոք լինել։ Կերակրեմ իմ աղջիկան։ Դե բարի։ Դպ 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 դպ։ Ալո։ Նատա։ Ոնց էի ուզում ձայնդ լսել։ Մակար, ինձ թվում է մենք արդեն այդ տարիքում չենք։ Ես հիմա քնչական ծառայություն ունեմ քննիչի աշխատասենյակում։ Ու իրոք կարիք ունեի ձայնդ լսելու։ Ինչ, որտեղ ես։ Որոշել են ինձ հասարակությունից մեկուսացնել։ Մակար, դու հիմա լուրջ ես խոսում։ Մի տեսակ ոնց որ անհանգստացար, հա, ինձ համար։ Ինչ է եղել։ Հետո կասեմ, խնդրանք ունեմ, դրա համար եմ զանգել։ Պիտի խնդրեմ, որ գնաս իմ տուն։ Մակար, ես որպես ինչ գնամ քո տուն։ Որպես ինչ չէ, որպես ով։ Որպես իմ սեր, իմ ապագա կին։ Գներես, բայց չեմ կարող։ Շուշանը մենակ է։ Խնդրում եմ գնա Շուշանի մոտ։
Միկան հիմա չի կարող անդադար հետևի Շուշանին։ Ես հասկանում եմ, բայց ես էլ իմ երեխային չեմ կարող մենակ թողնել։ Երեխո հետ գնացեք իմ տուն։ Գնացեք ու Շուշանի մոտ եղեք, խնդրում եմ։ Այդա, այդա, լավ, Մակար, տեսնեմ։ Տեսնեմ չկա, դու ինձ պիտի խոստանաս, որ գնալու ես իմ տուն ու մնաս այնքան մինչև ինձ բաց թողնեն։ Իսկ եթե քեզ բաց չթողնեն։ Դու դա ես ուզում, չէ՞։ Դե իհարկե ես դա չեմ ուզում։ Ասաս ինձ, ինչի համար ես դու հիմա դա։ Ես քեզ միատել եմ հարցնում, ի՞նչ է սարը արեհորս դեմ։ Ես գեներալ եմ, միշտ հավատարիմ եմ։ Բրդուր, հավատարմություն նուր։ Գեներալին բռնել են, բայց ոչ իմ մեղքով։ Բայց քո մատը խառն է, չէ՞։ Կարար լիներ, բայց հավատես ոչ մի բան չեմ արել։ Թոլը հերս հելնիկը պարզենք, բայց խոսքս լավ հիշի։ Եթե ես անգամ քո մատը խառը եղավ, դաժե հերս քեզ չի փրկի։ Իսկ հիմա մաքրվի։ Ես արդեն սկսում եմ ինձ վատ զգալ։ Ինչի համար։ Դե որովհետև դու չափից շատ ուշադիր ես։ Իմ պատճառով ես այստեղ, ուրիշ ինչ էի սպասում։ Չէ, իրականում իմ շնորհիվ եմ ես այստեղ, եթե ես չլինեի անուշադիր և անփույթ։ Երևի քեզ այսօր դուրս կգրեն։ Եթե անգամ պահեն էլ միևնույն է, ես չեմ կարողել մնալ։ Չէ, ես բժիշկի հետ խոսացել եմ, ասացին, որ օրվա երկրորդ կեսին քեզ դուրս կգրեն։ Ինչ էլ հասցրել ես։ Ճշտումներ էի անում, որ անձամբ ես քեզ տունտանամ։ Հա, դա պետք չի։ Մի զրկիր ինձ ընկերոջս ընտանիքի հետ անձամբ ծանոթանալ հնարավորությունից։ Բարով չես, հա։ Շատ զբաղված ես։ Դրա համար էլ զանգերից չես պատասխանում։ Բարև, Դանիել։ Դու ով ես։ Ինքը… Դու մի խառնուի։ Տղան լեզու բերանուն ինձ թվում է կարող է իրեն ներկայացնի։ Ես Նայիրին եմ, Նարեի եղբոր ծառայեկից ընկերը։ Շատ հետաքրքիր կերպով գիտես, չէ՞, Նարեի եղբոր ծառայեկից ընկերները միշտ պատտվում են Նարեի շուրջը։ Դանիել, վերջ դուր։ Սկզբից Դավիթներ, հիմա Նայիրին։ Ես… Դու լավ կանես, հենց հիմա այստեղից դուրս գաս։ Դանիել… Դու մի խառնվի։ Հորքուր անիմաստեղը սառեցինք, որովհետև Մանենց դուրը ինչքան թակում էինք, ոչ մեկ չէր բացում։ Սիրտս վատ բան ա, վկայում։ Ճիշտ էլ անում եմ, որովհետև հաստատ ինչ-որ մի բան եղել ա։ Լսի, դու կարող ես լռել։ Եվ իմացար ով այդ տղան։ Ասենք թե իմացա։ Ինչ ես առաջարկում։ Գայ նստեի ձեռքը բռնեի համբուրեի։ Ի նշան շնորհակալության, որ քեզ մեքենայի տակը գցել։ Մտա լավ հոգեր տանել քո մասին։ Դու քեզ շատ վատ պահեցիր։ Դեռ շնորհակալ եղի, որ ձեռքի չբռնեցի դուր շպրտեի։ Ինքն իր ոտքով գնաց։ Իսկ ասես, ինչ իրավունքով ես դու քեզ սենց պահում։ Քո ամուսնու իրավունքով։ Դու ինձ ի՞նչ ամուսին։ Այդ դեպքում ո՞վ եմ ես։ Այ, դա ես էլ չգիտեմ։ Ավելի շատ ես կարծում եմ, որ դու Արիաննայի ամուսինն ես, չէ՞ որ միասին գնացիք պոլիս, գնացիք շատ գեղեցիկ, սիրուն ժամանակ եք անցկացրել, ինչպես սովորաբար լինում է ընտանիքներում։ Նարև, ես պետք է Արիաննայի կողքին լինեի։ Նա իմ աղջկա մայրն է ու նա մայր էր կորցրել։ Բայց ես չկարողացա այնտեղ մնալ, ես չկարողացա նույնիսկ Աբելին հետս բերել, որովհետև իմացա, որ հիվանդանոցում ես, ես ուզում էի վարկյան շուտ գալ ու կողքիդ լինել։ Բայց ոնց եկա տեսա, դու շատ լավ մտնոլորտում էիր, շատ ջերմ մտնոլորտում էիր։ Էլ ինչի եկա։
ուզում եմ գնամ երեխուն քնից արթնացնեմ։ Եթե դու հիմա երեխուն արթնացնես, ուրեմն սոված կմնաս։ Ինչի՞։ Որովհետև եթե արթնանա, գրկիցս չի իջնելու։ Ես իրեն կզբաղացնեմ։ Արի դու հիմա կեր, հետո մենք միասին կգնանք, արթնացնենք ու կխաղանք։ Ապրես։ Դու ապրես։ Դու իմ մամայի շատ ես նման։ Ես քեզ գրկում եմ, իմ մամայի կարոտն եմ առնում։ Սիրում ջան։ Կեր։ Ինքան լավ եք շփվում ու ինքան ջերմ։ Չուզեցի խանգարել։ Պա։ Ջան։ Ես եմ կարոտել, ու միշտ, կուզեի անդադար գրկեի ու… Ես կար շուտ վերադարձար։ Ոնց դնում ես։ Բա Աբելուրը։ Աբելը ստիպեց, որ սենց շուտ վերադառնաք։ Մամ, ես առանց Աբելը եմ եկել։ Բայց դու գնացիր, որ Աբելի հետ վերադառնար, չէ։ Նա, բայց ստիպված եմ հետ եկել։ Բայց ինչի, ինչի առանց Աբել։ Հետո դու գնացիր, որ Արիանայի կողքին լինես, չէ, մինչև… Մամ, Նարեն հիվանդանոցում է, ես ստիպված եմ վերադարձել։ Պարզա, էլի Նարե, էլի Նարե, չեմ հասկանում, աշխարհը քեզ համար պտտվում ամենակ Նարեի շուրջ, իսկ որպես եղբայր գոյություն չունես, կամ որպես ընկեր բացակա ես։ Բայց ես չէի կարա այնտեղ հանգիստ ինձ համար նստեի, մինչև չգիտեմ այստեղ Նարեի հետ ինչ է կատարվում, իսկ Աբելին ես տեսել եմ ընդամենը մի քանի րոպեով, ու ասեմ, որ ոնց հասկացա, միտ չունի հետ գալու։ Եթե ժամանակ ունենայիր, կհամոզեիր, կբերեիր։ Ա, դու ինչպես միշտ դժգոհ ես։ Դե հա, դժգոհ եմ, իհարկե դժգոհ եմ։ Թող աղբերդ այնտեղ մենակ անտերի նման մնա, վտանգների մեջ, Ստամբուլում, թող Արիանան տառապի, կարևորը դու եկել հասել ես քո Նարեին։ Ինչ ես անում։ Երեխու իրերն եմ հավաքում, որ գնանք։ Ուր գնանք։ Դու արդեն տանն ես, ուրեմն ես կարող եմ գնալ։ Բայց ես չեմ ուզում, որ դու գնաք։ Մակար ես չեմ կարող մնալ։ Դու պիտի մնաս։ Պիտի։ Դու տենց էլ չասեցիր ինչի ինք ես բերմայի ընթարկել։ Դա միակ բանն է, որ իմ ասենք ուզեի հիմա խոսել։ Երեխու մոտը հազիվ ինձ զսպեցի, որ կես չհամբորը։ Ասա, որ նույնց գացմունքը դու ունես։ Ես զգացմունքը, որ չի թողնում քեզանից հեռու գնամ, դու իմ օդն ես, ու ես սիրում եմ քեզ։ Հավատս չի գալիս, որ մենք նորից անցնում ենք այս ամեն ինչի միջով, ամեն անգամ դեմ գնալ ճակատագրին, ամեն անգամ փորձությունների միջով անցնել, ամեն անգամ մտածելու, որ սա վերջին անգամն է, մինչև երբ է սա շարունակվելու։
Անսպասելի էր գնալդ։ Այո, ստիպված էի գալ։ Ես ոչինչ չեմ ասում, ուղղակի անսպասելի էր։ Երեխան լավ է։ Հա, երեխան լավ է, բայց ես եմ վատ։ Շատ մենակ եմ, դու էլ որ այդպես անսպասելի գնացիր։ Մի շարունակիր, Արիանա։ Ես չեմ գնացել ու երբեք չեմ էլ եղել։ Ուղղակի մենք ունենք երեխա ու մարդև պատասխանատվություն ունենք։ Իսկ ես իմ պատասխանատվությունից չեմ փախչի։ Հասկանալի։ Ես մայր եմ կորցրել ու հիմա հարաբերություններ քննարկելու ցանկություն չունեմ։ Կխոսենք։ Հոպար ջան, խնդրում եմ, փոխի է դեմքիդ արտահայտությունը, ես լավ եմ։ Բոլորդ որոշել եք հետևիցս ընկնեք, չէ։ Հոպար, լավ էլի, անհանգստանալ պետք չի, նորից եմ ասում, ես շատ լավ եմ։ Բայց ես լավ չեմ, խեղդվում եմ։ Հոպար, Նատայի հետ քո բաժանումը։ Դրա անունը մոտս չտաս։ Լավ, ոնց կուզես։ Իսկ ձակուկը ո՞նց է։ Լավ էլի նոր է։ Ախր տեսնում եմ, չէ՞, որ վատ ես, հոպար։ Ինչ է եղել։ Նոր է։ Կյանքում ես վիճակում չեմ եղել։ Չեմ կարողանում համակերպվել իմ տեսած ու լսած ճշմարտության հետ։ Չեմ հասկանում, ինչ ես խոսում, հոպար։ Այ նոր է ջան, ոնց չէ ուզենա այս վիճակում հայտնվեի, ոնց չէ ուզենա։ Բայց երևի թե դու այն մարդն ես, որ կարող է ինձ օգնել։ Դե ասա հասկանամ, ի՞նչ ա եղել, հոպար։ Նարեկը, մեր Նարեկը։ Ի՞նչ ա եղել, աղբորս։ Իսկական Նարեկը մահացել ա, ծնվելու ժամեր հետո։ Հոպար, հոպար, ինչ ես խոսում։ Հա, մեր երեխեն մահացել ա, ու այդ գրողի տարած բժիշկը, այդ Ալեքսանդր Գյորգիչը, երեխեքին փոխել ա, իրա երեխուն ա բերել տվել մեզ, ու հիմա սիրում պաշտում ենք որպես Նարեկ Բալյան, պատկերացնում ես։